Բարի օր ժողովուրդ ջան, նախ առաջին ուզում շնորհավորեմ ձեզ տոների կապակցությամբ։ Այս օրերին մեր պետությունը, մեր ղեկավարությունը տարբեր միջոցառումներ է կազմակերպել ձեր համար, գնացեք, ուրախացեք, բարեք, ձեր հանգիստը վայելեք, սա մեկ։ Երկրորդը ուզում եմ խոսեմ մեր անձնագրից։ Վերջը ստիպում եք էլի, որ մարդ մտնի, մեկ ու լավ բառ ասի։ Այն չամոներին։ Մի հատ էս անձնագրի մեջ մասից սար ցույց տվեք։ Ես ուզեմ հասկանամ, այդ որտեղից են հանել մասից սարը։ Այս ղեկավարությունը։ Որ հելնում եք S6 դուս եք տալիս։ Դուք գիտեք, որ հելնում եք S6 դուս եք տալիս, դա ինչ ասում։ Դուք դրանով մարդկանց եք վիրավորում, որ դուք անասուն եք, ձեր խնդիրն է։ Բայց որ դուք հելնում եք ժողովրդին եք անասունի տեղ դնում, այս սա վիրավորական է։ Որովհետև դուք եզրի ծնունդներ տարբեր երկրներում վեր ընկած կարող է անձնագիր չունեք ձեր ձեռը հայկական Հայաստանի Հանրապետության, որովհետեւ բացեք տավարի ցավեր ու նայեք, որ սա մեջ ոչ մի մասի սար գոյություն չի ունեցել երբևէ, ոչ վրեն, ոչ էլ մեջը։ Որ հենեք S6 դուստակ ասեք, մասի սարը հանում է պասպորտի մեջից լավ անում։ Թքումա դեմքիդ լավ անում։ Այլ պետության մեջ գտնվող ոչ սար, ոչ հուշարձան, ոչ մի բան չպետք է լինի իմ անձնագրի վրա։ Ես էլի նորմալ եմ համարում։ Ես կարամ մասի սարը սիրեմ, ես կարամ մասի սարը ամեն առավոտ բարևեմ, հուզվեմ, հիշեմ։ Բայց պետականորեն իմ փաստաթղթի վրա, որով ես տարբեր երկրներ եմ գնում, խի պիտի Թուրքիայի սարը լինի։ Թուրքիայի տարածքում գտնվող սարը խի պիտի լինի իմ անձնագրի վրա, միակ ասեք հասկանամ։ Այդ թուրքամերներ։ Կամ ինչ նշանակում խաղաղություն կնքել։ Եկեք մի հատ սա էլ հասկանանք։ Խաղաղություն, երբ որ կնքում ես, նշանակում արդեն սկսում ես դիվանագիտորեն հարաբերվել այդ պետության հետ։ Ու բացվում են հուպատոսարաններ, պասոլստվա, ասենց ասեմ, հա։ Ինչի համար է դա արվում, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, երբ որ լինի այդ պետության մեջ, ինչ որ փաստաթուղթ հարցում է, SAN+, պետական հարաբերությունները կարգավորելու համար բացվում են դիվանագիտական կորպուսներ։ Օրինակ ես կոնկրետ մարդ գիտեմ համացանցից, որ Թուրքիայում իր անձնագիրը կորցրել էր ու ինքը չէր կարողանում ոչ մի գործողություն անել, որովհետև այնտեղ մենք չունենք հուպատոսար։ Չունենք։ Բայց այնտեղ լիքը հայ ունենք, սա չեն կարող ժխտենք։ Ինչ է նաև նշանակում խաղաղությունը, որ դու այդ տվյալ պետության հետ սկսում ես առևտուր։ Գնալ գալ։ Ժողովրդական լեզվով ասել։ Արդեն իրար տուն մտնել դուրս գալ։ Ու այս ժողովուրդը որ ասում է ես սատարում եմ խաղաղությանը, տավարներ, այդքանը հասկանում է։ Ձեր նման չի էլի։ Ես կոնկրետ դա հասկանում եմ, ես իմ տեղը խոսեմ, իմ անձից խոսեմ։ Ես շատ քաչ գիտակցում եմ դա ինչ է նշանակում։ Ես շատ լավ եմ հասկանում, որ կամ իմացա, որ կարող է դաժե վախ ունի մեջը։ Ու դա նորմալ է, որ վախ ունի։ Ունեն չի, որ իրանք վախ չունեն։ Իրանք էլ վախ ունեն։ Անեն չի, որ իրանք մեզ մորթել են։ Մենք էլ իրանք փշի բայուշկի ենք ասել։ Մենք էլ իրանք ենք մորթել։ Պատերազմ ա եղել։ Մեկը մյուսի փորա թափել։ Անեն չի, որ դուք սրբություն եք։ Իսկ իրանք մարդասպաններ են։ Մեկը մյուսի փոր ենք թափել։ Հողերի համար։ Ու նորմալ եմ համարում, որ կա մարդ, որ կարող է ջուր վատ մտքեր ունի կամ վախեր ունի, նորմալ է։ Բայց մենք գնում ենք խաղաղության։ Ոչ թե ձևականորեն։ Ու ես վստահ եմ, որ Ադրբեջանն էլ ձևականորեն չի գնում։ Դուք եք գնում մանիպուլացիա։ Մեծ ձեզ է տենց ձեր տալի։ Ձեզ տենց է ձեր տալիս։ Դրա համար եք տենց ներկայացնում։ Ադրբեջանի ժողովուրդը չի ուզում իր երեխեքին տա արունակամանի։ Ինքը չի ուզում իր երեխուն մեծացնի, հետո հայը նրան սպանի։ Ադրբեջանի ժողովուրդը քո նման մարդ է։ Քո նման։ Ուզում աշխատի արարի իր երեխեքին մեծացնի, պսակի թորների քաղցրությունը զգա։ Ոչ մի նորմալ մայր չի ուզենա իր երեխու դիակը տան ձեռը։ Կամ դրոշը բերեն տան ձեռը։ Ոչ մի մայր։ Ոչ մի կին դրա համար չի երեխա ունենում։ Ոչ մի հայր դրա համար չի ընտանիք ստեղծում, որ հետո տա դին ստանա։ Ղարաբաղը ես չգիտեմ որ թվերին ա եղել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Երեք Տիգրան մեծից հետո էլ չի եղել։ Բայց դրանից հետո լիքը տարածքներ ունենք, որ մերն ա եղել։ Մենք դրա համար չենք ելել կռվել։ Մենք դրա համար արում չենք թափել։ Ոչ պարսիկների բերանն ենք ջարդել, ոչ թուրքերի բերանն ենք ջարդել։ Ասելը քոչի չեմ բզբզացել։ Տո լավ է։ Իսկ Ղարաբաղը որը եղել է Տիգրան մեծի ժամանակ Հայաստանի Հանրապետության տարածքում, դրա համար բզբզացել է։ Որտեվ ռուսին ա ձեռ տվել դա։ Երևի ոսկու հանքն ա այնտեղ պետք եղել, հա? Որ այսքան ժողովուրդ կոտորվի, թե այն կողմից, թե մեր կողմից։ Ժամանակն է խելքի գանք, որտեվ եթե հենց հիմա դուք խելքի չեկաք, այս պետությունը չպահեցիք, դա էլ եք կորցնելու։ Այո, սա էլ եք կորցնելու, որտեվ ձեր հարևան պետությունները զարգացել են։ Այս անասունների նման չեն գրփել 35 տարի։ Ռուսի տակ չեն պարկել արխային ոտը գցած, ոչ դիվանագիտական հարաբերություններ են կարգավորել, ոչ մեր իրավունքներն են պաշտպանել եվրոպական ատյաններում, ոչ մի բան, մենակ երեխա մեկ են արել, էշի նման։ Ժողովրդին էլ հայրենասիրություն են կերցրել գրքերով ու պաթոսներով։ Ասում եք, վա, 300,000 ադրբեջանցի ա գալու լցվի Հայաստանի Հանրապետություն, պահանջներ ա ներկայացնում։ Այ անասունի ծնունդներ, դե արում ասա։ Որտեղից ձեզ այդ նորությունը։ Որտեղից։ Ալիևի խոսնակն եք դուք։ Ալիևի ծառաներն եք։ Ալիևը ձեր մոտ աչոտ է տալիս ինչ անելու։ Ինչի՞ք բերում այս օրակարգը։ Ինչի՞ք նման մտքեր բերում։ Ինչի՞ք բերում փաթաթում Հայաստանի Հանրապետության վզին նման տխմար հայացքներ չեմ անում, խոսրույթներ, մտքեր ինչի համար։ Դուք ես պետության թշնամիներն եք համար առաջին։
Համար առաջին, այն ինչ որ Ադրբեջանի ուղեղով չի անցի անի, դուք հուշում եք, դուք խորհուրդ եք տալիս, հետո իր ասածը բերում եք մեր պետություն, իր բոլոր ասածները ամեն օր sense բարձրաձայնում եք։ Դուք ադրբեջանցիներ եք, որոնք զավթել են մեր պետությունը։ Դուք չեմ շղթում, որ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ կարող է Ալիևը նման բան ասի։ Բայց դա չի նշանակում, որ մեր պետությունը պատասխանելու բան չունի։ Պրոստը ստեղ ամենաաբսուրդն է, որ դուք այդ միտքը բերում եք արդեն հաստատված։ Այդքան աննասուն եք դուք։ Դուք այդ միտքը բերում եք, արդեն փաթաթում եք ժողովրդի գլխին, թե դի արդեն այտենց ավսո։ Այսինքն մեր պետությունը հանդիպելով Ադրբեջանի հետ, երկու ղեկավար հանդիպելու ժամանակ, Ադրբեջանը ինչ ասի, Փաշինյանը պետք է լուր նստի ձեր ասելով, հա, չպետք է պատասխանի։ Հա, այդ ոչխարներ, որ դուք ամեն անգամ Պուտլերի հետ հանդիպելուց լեզուները կողել եք հետևները, անգամ Եվրոպա գնալուց թղթերը գրետ ավել ա ձեռները, գնաք ընդ ինչ ոռնակ, որին դեմ ինքը քվեարկել է բացեի բաց, սայուսնիկ եք ասում։ Ձեզ թվում է Փաշինյանը ձեր նման, հա։ Մինչև հիմա ես էլ չեմ տեսել, որ ձեր մի ասածը ճիշտ դուրս գա։ Ինչ հասնում է 300,000 գալացողներին։ Ես ուզում եմ հասկանամ։ Դուք իրոք տուպո եք, թե ձեզ էշի տեղ եք դրել։ Հարցեր կան, որոնք դեռ կարգավորվելու են։ Բայց ինչ է նշանակում 300,000 հոգի։ Էդ ով է ասել 300,000 հոգի։ Եթե այդ 300,000 հոգին գալացող են, то գնա սկզբից Արցախը մի հատ տնավորեն։ Չեն կարողանում, վախենում են։ Անես չի որ այդ մարդիկ չեն վախենում մեզանից, ոնց որ մենք, որ կարող է պատահի իրանք մեզ մորթեն։ Մի հատ անասուն, որ այնտեղ մեր հային քնած ժամանակ մորթեց, չի նշանակում ամբողջ ազգը նույնն է։ Եթե մի հատ հայ աղջիկա բռնաբարում Ռուսաստանում, ուրեմն ռուսները պետք է կարծիք կազմեն, որ ամբողջ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, պլյուս Սփյուռքի հայերը, բոլորը բռնաբարող են, հա։ Ձեր ասելով տենց է դուրս գալիս։ Այնքան անդաղանդ եք, որ չեք հասկանում, որ ձեր այս պահվածքը դուք ամբողջ աշխարհին իլուր աշխարհի դնում եք, որ դուք ֆաշիստ եք։ Որ դուք ֆաշիստ եք, բայց ամենաաբսուրդը այն է, որ Ռուսաստանում կլինի, Գերմանիայում կլինի, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կլինի, Թուրքի հետ աղբերական ապրում եք։ Թուրքի խանութ մտնում եք։ Ընդ թուրքը լավն է, ստեյնը վատն է, լուրջ եք ասում։ Հիմա ինձ կասեն, բախի նրանք որ տենց կոչ են անում, տենց չես խոսում։ Նրանց ֆաշիստներին պետք է իրանք դաստիարակեն։ Մեր ֆաշիստներին ես եմ անդրադառնում, ես նրանց հետ գործ չունեմ։ Նրանք պետք է աշխատեն դրա վրա։ Ովքեր որ հելում են ֆաշիստական կոչեր են անում, որ հայը մարդ չի, հային պետք է կոտորես, հայ մենակ պետք է սպանես, մենակ մեռած հայն ալավան, այն նման ասողներին պետք է դատապարտեն իրանք ժողովուրդը, բայց իրանք ժողովուրդն էլ տենց ազատ չի, ոնց որ դուք հայեր ջան, որտեվ իրանք պետության մեջ չկա ժողովրդավարություն, հասկացողությունը։ Բայց մենք որպեսի գոյատևենք, որպեսի մեր պետությունը ոտքի կանգնի, որպեսի մեր պետությունը ժամանակ խնայի հզորանալու, մենք պետք է խելացի քայլենք, ոչ թե եշեշ դուրս տանք։ Ասենք կաներ չի, որ ռուսը չի կարա ինչ-որ մեկին փող տա, կամ Facebook վզին դնի, ասի հելի հայերի դեմ կոչեր արա։ Կամ թեկուզ Թուրքիայում, մի հատ թուրքի փող տա, ասել է հելի հայերի դեմ խոսա, կամ Ադրբեջանում։ Այդ այդքան դժվար գործ չի էլի։ Մեր հայերն էլ են տես բաներ անում։ Անենց որ չզարմանաք։ Ես չեմ զարմանա, որովհետև մեր հայերը գնում են բաց էի բաց։ Մի հատ չտրլոկ է Ադրբեջանում վերընկած։ Իրան դրելա բլոգերիստ է, մի հատ Ալֆոնս կա։ Սկզբից իրան հոկեբանի տեղ էր դրել, հիմա էլ պատմաբանի տեղ է դրել։ Ինչ էր անունը դրա, հորը Սարև։ Հիշեցի, Քամրանա ինչ է։ Ասենք մեր հայերը, ճակերտավոր հայերը, գնացել են իբր, խորհուրդ են հարցնում, թե ում ընտրեն։ Հորը Սարև։ Քամրանա վերջին մարդը կլինի, որ ես գնամ ինչ որ խորհուրդ հարցնեմ։ Ես ընդհանրապես նման հարցերում խորհուրդ չեմ հարցնում, բայց առավել եւս ինքը կարա լինի ամենավերջին մարդը, որից ես խորհուրդ կհարցնեմ, թե ում ընտրեմ։ Ձեզ ինչ ատվում, ինչի համար ասա արվում։ Որպեսզի ցույց տամ, որ Ադրբեջանի ժողովուրդը արդեն բլոգերները, այն բլոգերները, որ խժում էին մեր հավատքի վրա, մեր պատմության վրա, առավոտից իրիկուն հային նվաստացնում էր, հիմա կոչ անում, որ Փաշինյանին ընտրենք։ Ինչի համար ասա արվում, որ ցույց տան, որ Փաշինյանին նման լկտիներն են սատարում, որպեսզի ժողովրդին տրամադրեն հակա տրամադրություն ձեռք բերեն Փաշինյանի նկատմամբ։ Այդ ինչի համար է սա արվում։ Մեր ժողովուրդը ջղանանում ասում է չհասկացանք։ Ինչի չհասկացար, այ բալամ։ Այդ ցավը տանեմ ինչի չհասկացար։ Աշխատում են, հոգնած չեն։ Առավոտից իրիկուն աշխատում են։ Ամեն ինչ են անելու, որ քեզ հանեն Փաշինյանի դեմ։ Որտեղ Փաշինյանը միակ մարդն է, որ քո պետությունը քո դրոշը պահողն է, որ քեզ ստրուկ չի սարքելու, այլ արժանապատիվ քաղաքացի է դարձնելու։ Այսինքն ուզում են ցույց տան, որ Փաշինյանը ինչ անում է Ալիևի ասելով անում, ու այս հայ ազգի վրա ղժացող բլոգերները սատարում են Փաշինյանին, այսինքն իրանք լավ կամակատար ունեն ստեղ Փաշինյանի դեմքով։ Սա են ուզում ցույց տան։ Սրանց նպատակը դա է։ Մենակ տահած տախմարը կեթար Քամրանից կարծիք կհարցներ։ Այն ամենանվաստը։ Դիշոկ է կեթար Քամրանից հարց կտար, թե ում ընտրեմ։ Սա դիտավորյալ է արվում։ Դիտավորյալ։ Որ ժողովուրդը զզվի Փաշինյանից։ Այսքան բան, որ ժողովուրդը հավատա այս տախմարներին, որ Փաշինյանը Ալիևի ասելով ամեն ինչ անում։ Սա են ուզում անեն։ Քամրանն ընդհանրապես թքած ունի, ով ստեղ կընտրվի։ Ընդհանրապես թքած ունի։ Բայց այս ամենը արվում է մենակ մի բանի համար, որ հանեն Փաշինյանի դեմ։ Ասեմ ավելին, ինձ էլ են խառնել դրան։ Դնում են իրանց էջերին, թե լսեք քեզ կնոջը, այս կինը ճիշտ է ասում, խաղաղության պետք է գնաք ու ունդեղ հետո ավելացնում են իրանց մտքերը, այն ղժացող մտքերը։ Այսինքն ինձ էլ են խառնում դրան, որ Փաշինյանի սատարողները, ընդհանրապես Փաշինյանը, Ալիևի կամ Թուրքի կամակատարներն են։ Այս սրանք դրանով են զբաղված։
Էլի ավելացնեմ։ Քամերանին ձեռնատու է, որ դուք ռուսամետներին ընտրեք։ Որ դուք դառնաք գուբերնիա, որտեղ ռուսը հենց հիմա այնքան ծայրահեղ վիճակում է, որ սունիկ չէ, ձեր մամային էլ կտա։ Այս ամբողջ Հայաստանը կտա Բաքվին, լիժբը իր գործը առաջ տանի, լիժբը իր տնտեսությունը պահի։ Քամերանին դա է ձեռնատու։ Դրա համար ինքը էլ է բացեի բաց Փաշինյան գովում։ Ինքը շատ լավ գիտի հայ ազգը ոնց է իրան ատում։ Ու եթե հայ ազգը իրան ատում է, իսկ ինքը Փաշինյանն է գովում, դե արդեն մտածեք ինչ է կատարում։ Որտեւ Ալիևը Ռուսի հետ շատ հեշտ կգա համաձայնության ու երկրի կեսից շատը կտանի։ Մենակ իր բազան ստեղ դնելու, ռուսը իր բազան ստեղ դնելու, ոտը պահելու համար մի կտոր կպահի։ Մնացածը կտա թուրքին էլ, ադրբեջանցուն էլ։ Լավ, վիդեո շատ երկար ստացվեց։ Կարճ կապեմ, որտեվ շատ է երկարում։ Ժողովուրդ ջան, հիմա մեր անձնագրերի մեջ արդեն մեր բոլոր հուշարձաններն են կարևորագույն, պատմական։ Այն հուշարձանները, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, անգամ Գառնին կա։ Բա սա ասում նրա մասին, թե անձնագրի տերը ունգեներն է կրում։ Այս sense հին պատմություն ունեցող անձա, այդ անձնագիրը կրողը, սա հասկացեք։ Իսկ ինչ ասում է կարմիր գույնին, դե շատ ցլիկներ ունենք, ճակերտավոր ցլիկներ, ավելի շատ կրտած ցլիկներ, որոնք կարմիր գույնից վատանում են, էլի, երևի իրանց կնանի կարմիր գույն չեն ակնում։ Կամ էլ որ Ադրբեջանի դրոշի մեջ 3 գույն կա, այդ 3 գույնից նենց են ցխկվում, որ անգամ գրքերի մեջ տեսնում են, ասում են, «Վայ, թերքած բան են տանում»։ Լրիվ շիզոֆրենիա է մոտները։ Ու գիտեք հարցը ինչումն է, որ ամեն անգամ sense դուս են գալիս ասում են, «Վայ, կգա մեզ կուտի, քո տունը կմտնի, քեզ կուտի, քեզ կմորթի»։ Անընդհատ էս եկու ազգին, էս թուրքին ու ադրբեջանցուն մենք ցույց ենք տալի, որ մենք վախենում ենք իրանցից։ Ժողովուրդ թարգեք, էլի իսեր աստու թարգեք։ Արա գոնե սահմանին կանած ձեր տղեկի խաթեր թարգեք։ Մի էլ այդ մարդկանց այդ տղեկի անունը պատիվը մի գցեք։ Այդ մարդի կառույցի նման կանգնած այս երկիրը պահում են։ Իսկ դու կարող ես իրիկուն ցռում եք տակներդ։ Հերիքա, թարգեք, ամոթա։ Երկրորդն էլ, նա ձեր ընտանիքի ворցերին ղրգեք ծառայելու, որ տենանք ինչեր են ձեռք բերել, ինչեր ունենք, ինչեր ենք արդեն կառուցել, ինչեր ենք ստեղծում, որ ոչ մեկ քրիստիանիստը ոտը դնի։ Այլ մտքով ի նկատի ունեմ։ Իսկ դուք ժողովուրդ ջան, հայեր ջան, ուրեմն աշխարհի բոլոր պետությունները հանգիստ մտնում դուս եք գալիս, որտեղ ուզում եք բուն եք դնում, դուք դրա իրավունքը ունեք։ Նույնն էլ բոլոր այդ ժողովուրդները, այդ պետությունների քաղաքացիները իրավունք ունեն տարբեր պետություններում գնալ, գալ եւ բուն դնել։ Այսինքն ես ի նկատի ունեմ, եթե դուք աշխարհով եք սփռված եք, տներ եք առնում, հաստատվում եք այդտեղ, նույնն էլ ստեղա լինելու։ Մեր պետության մեջ, մեր պետությունը բաց պետություն է։ Մենք փակ չենք։ Հերիք այնքան փակ եղանք ու սննկացանք։ Մենք բաց պետություն ենք, ուստի խաղաղությունը կնքելուց հետո, այո, թե մենք, թե իրենք, հանգիստ մտնելու են դուրս գա մեր պետություն, ինչպես եւ ռուսը։ Այ մի անգամ ասենց ասեցի, մի քանի հոգի են բանից կպան, ճիշտ եմ ասում, ինչպես ռուսն է մտնում, մեր պետություն դուրս գալիս, ինչպես վրացին է մտնում, իրանցին է մտնում, նենց էլ ադրբեջանցին ու թուրքը հանգիստ մտնելու է ու դուրս գա։ Ու եթե ինքը ուզենա այստեղ բուն դնի, տուն առնի, այստեղ ապրի, որտեվ համարելու է այս պետությունը իր համար ավելի կոմֆորտի պետություն, դա արդեն իր գործն է։ Դուք մտածեք, որ վերադառնաք պետություն, շենացնեք այս տունը, որ ուրիշները չգան շենացնեն։ Այլ պետություններում թուրքերի հետ, վրացիների հետ, սաղի հետ լավ ապրում եք։ Իսկ հայ ժողովուրդը պետք է փակ ապրի, չկա տենց բան։ Մենք բաց պետություն ենք, ժողովրդավար պետություն ենք, ու ժողովրդավար պետություն, ինչպես միշտ ձգտում են մարդիկ ապրեն։ Ինչպես դուք ձգտել եք գնալ եվրոպաներ ու ամերիկաներ, որտեղ ժողովրդավար պետություններ է, մարդու իրավունքները պաշտպանելու պետություններ է։ Մենք էլ ենք դառնում։ Հիմա կարող ապատայի Ադրբեջանից շատերը ձգտեն գան ստեղ ապրեն, որտեղ ստեղ ժողովրդավարություն է։ Իսկ իրանց մոտ բռնապետություն է։ Իրանք այնտեղ հանգիստ չեն զգում իրանց։ Բայց այդ չի նշանակում, որ ադրբեջանցին կարող է քեզանից վատնա։ Ոչ, ինքը քո նման մարդ է, ինչպես եւ դու։ Ինչպես քո ազգի մեջ կա մարդասպան, տականք, վիժվածք, ֆաշիստ, նենց էլ իրանց ազգի մեջ կա տականք, վիժված եւ ֆաշիստ։ Այն որ ասում գյուղ չկա, որ շունչ է։ Նենց որ հանգիստ եղեք, մենք գնում ենք խաղաղության, այո, մենք գնում ենք դիվանագիտական հարաբերությունները կարգավորելու ու այդպես էլ շարունակելու ենք։ Ու հերիքա մանիպուլացնեք, ժողովրդին վախեցնեք, դեր տախմար մտքերով։ Այսքանը։